Մենք խնդրում ենք ձեզ ձեր հանձնաժողովի աշխատանքի մասին մեր մշտական հանձնաժողովին տեղյակ պահել, որպեսզի պատգամավորները, ովքեր ցանկանում են ձեր նիստերին մասնակցել, ընդհանրապես աշխատանքին մասնակցել, նույնպես մասնակցել, և մենք էլ կհորդորենք պատգամավորներին հիմա արդեն, այս իհարկե շատ կարևոր է և ժամանակին նախաձեռնությունը, հիմա ժամանակավորապես համատիրությունների վերաբերյալ նախագծերի ներկայացումը դադարեցնենք, միանանք ձեր խմբին, համատեղ աշխատենք, վերջնական արդյունք ունենանք իրար հետ։ Մեծ ուրախությամբ, միայն կօգնի սա ընդհանուր գործին, սա բոլորիս է այս օրենքը վերաբերվում։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, ձեր ամբողջ ելույթը խնդրում եմ։ Շատ լավ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել գործընկերներին, երկրորդ ես ավելի օրենքի քննարկումից հետո, եթե թույլ կտաք որոշ դրույթների մասին մենք կզրուցենք, բայց այստեղ մի բանի եմ ուղղակի ուզում անդրադառնամ, դուք որ նշել էիք 929 հոդվածի հետ կապված, այստեղ լուծումը մենք դրա գտել ենք եւ ուզում եմ ձեզ ուղղակի ներկայացնեմ, քաղաքացիների մասնակցության հաշիվները, որոնք կապված չեն նրանց ձեռնարկատիրական գործունեության իրականացման հետ, կարող են կատարվել կանխիկ դրամով, հոդվածը 142 առանց գումարի սահմանափակման, բացառության փողերի լվացման եւ ապահովության ֆինանսավորման դեմ պայքարի մասին և բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքով սահմանված դեպքի։ Այսինքն սա երբ որ ներառում ենք, ինքը այդ հարցը լուծում է, էլի սահմանադրականության կապված, խնդիր չի առաջանում։ Հա, սա արդեն ես հիմա ներառելու եմ, էլի, եթե օրենքը դրական եզրակացություն ստանա։ Մնացած ձեր առաջարկները 90%-ով տեխնիկական բնույթի են եւ ինձ համար ընդհանուր առմամբ ընդունելի։ Այստեղ ուղղակի այդ հատուկ բանկային հաշվի բառի հետ է կապված։ Հիմա մենք ես առաջարկում եմ պարոն Կարապետյան, մի հատ ուղղակի հասկանանք ինչի եք դուք դեմ հատուկ բառը նշելուն, որովհետև իսկ կոնկրետ շենքերի հետ կապված, նախ ուզում եմ ասել, պարոն Բագրատյանի մտավախությունը հասկանում եմ, բայց պարոն Կարապետյանը այդ ենթահաշիվների հետ կապված, որ ասում է, դա բան է անում, այսինքն դա լուծում է, համ առանցին իրականում մի հաշվի մեջ լինում են առանցին ենթահաշիվներ, այսինքն այստեղ բանը շատ պարզ է ինքը, շատ պարզ է ինքը։ Ընդհանուր առմամբ այսքանը, պարոն Կարապետյան, ես այս տեխնիկական առաջարկները, որոնք ընդունելի են ինձ համար, ես կներառեմ։ Շնորհակալություն։ Մենք ունենք որոշակի մտահոգություններ դեռևս կառավարության կողմից։ Ես առաջարկեմ մենք քվեարկենք այն ձևակերպումներով, ինչ ձևակերպումներ մենք հիմա ունենք, բայց քանի որ մենք ունենք դեռևս մոտավորապես 1.5 ամիս մինչև հաջորդ ընթերցումը, ես կխնդրեմ, որ դուք մեկ անգամ էլ համատեղ քննարկեք եւ նաեւ այն 1 ամսվա ընթացքում սահմանումը խնդրում եմ ներառել։ Ես դուք քննարկեք, եթե 2 ամիս ապա։ Ես բան չէ, պարոն Կարապետյան նշումա 1 ամիս օրենքի ընդունումից հետո։ Այո։ Այդ նշանակում է մենք օրենքը կընդունենք հունվարի 2-րդ կեսին, դուք այդ հասկանում եք։ Իսկ պարոն Կարապետյան, եթե հետեւյալով անենք, այս քարոզային ներառենք, բան անենք, առաջինից 2-րդում, որտեւ 2-րդ արդեն հետոյ անգնելու, առաջինից 2-րդում բոլոր առաջարկները փոխենք, նոր 2-րդ ընթերցում տանք, որ չմնա հետո շատ, համել արագ լինի։ Մենք սենց դրանց այս քարոզյան հիմա կանենք, հաջորդ մեր նիստը հունվարի 2-րդ կեսին է։ Հա, ես նկատի ունեմ այս լիագումարին, որ ինքը առաջինով ընդունվի, առաջինից 2-րդ ընթերցման ժամանակ շատ երկար ժամանակ կա մնա, մենք կարողանանք ներառել։ Այո, ես շատ շատ շնորհակալություն։ Հարց քննարկումն ավարտեցինք։ Ելույթներ չկա։ Ովքեր են կողմ դրական եզրակացություն տալ նախագծին եւ հարցը ներկայացնել հիմնական նիստերի օրակարգ։ Դե ձեռնպա, մեկ ձեռնպա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։